Բարև ձեզ, Երկիր մեդիայի եթերում դուք դիտում եք հրատապ խնդիրներ և լուծման ուղիներ հաղորդաշարը։ Բարեկամներ, այսօր խոսելու ենք խմելու ջրի հնարավոր թանկացումից։ Ինչպես գիտենք, օգոստոսին Veolia ջուր ընկերությունը հայտ է ներկայացնել խմելու ջրի սակագինը 40 դրամով թանկացնելու համար։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը 80 օր ժամանակ ունի, առավելագույնը մինչև դեկտեմբերի 1-ը պետք է որոշում կայացնի, թե ինչ սակագին է սահմանվելու խմելու ջրի համար։ Մի բան ակնհայտ է, այն բարձրանալու է։ Դիտենք տեսանյութը, որից հետո տաղավարում թեման կքննարկենք մեր այսօրվա հյուրի հետ։ Հայաստանը ավանդաբար համարվել է ջրային պաշարներով հարուստ երկիր։ Ի տարբերություն շատ ժողովուրդների, մենք սակավաջրության խնդիրներ գրեթե չենք ունեցել։ Ավելին, հիացել ու հպարտացել ենք մեր լեռնաշխարհի քաղցրահամ ջրերով։ Ջրի առատությունը մեր խոսակցականում նույնիսկ բերել տեղավորել է հանրահայտ դարձվածքը ջրի գին, երբ ցանկանում ենք նշել ինչ-որ բանի չափազանց էժան լինելը։ Հիմա բայց դեպքերն ու ժամանակները զարգանում են այլ տրամաբանությամբ։ Ջրի գինը անընդհատ բարձրանում է։ Վերջին տարիներին մի քանի անգամ արդեն խմելու ջրի սակագինը վերանայվել է, ինչի հետևանքով ջուրը թանկացել է։ Ժամանակ առ ժամանակ Հայաստանի քաղաքացիները ստիպված են լինում մի քանի դրամ ավել վճարել խմելու ջրի դիմաց։ Հերթական թանկացման միտումը վրա է հասել հիմա։ Չնայած բնությունը շռայլ է գտնվել մեր նկատմամբ, այդուհանդերձ դրա պահպանության և ջրի անխնա օգտագործման հետևանքով տարեցտարի կորցնում ենք ջրի զգալի քանակություն։ Ըստ տարբեր ուսումնասիրությունների, դրանք գերազանցում են 80%-ը։ Պատճառները սկսվում են խողովակների հնամաշությունից և հասնում մինչև անհայտ հորիզոններ, որոնք հարկավոր է բացահայտել և բացառել։ Հայաստանի ջրի մատակարարման համակարգը վարձակալության է հանձնված մասնավոր ընկերությանը 15 տարի ժամկետով, այդ ընթացքում 37 միլիարդ դրամի ներդրումներ կատարելու պարտավորությամբ։ Մեր երկրի տարածքում խմելու ջրի միասնական օպերատորի պարտականություններն իրականացնում է Veolia ջուր ընկերությունը, որն այս տարի ևս խմելու ջրի թանկացման հայտ է ներկայացրել Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, առաջարկելով այսօր գործող 180 դրամ սակագնի փոխարեն սահմանել 223,7 դրամ։ Այսինքն խմելու ջրի 1 խորանարդ լիտրը նախատեսվում է թանկացնել ավելի քան 40 դրամով։ Ջրի գնի բարձրացման հիմնական պատճառներ են դիտվում սղաճը և էլեկտրաէներգիայի թանկացումը։ Հայտը մուտք է արվել օգոստոսի սկզբներին, ինչից հետո էլ մինչև հիմա հանձնաժողովը ջրային կոմիտեի և սպառողների հասարակական կազմակերպությունների հետ համատեղ մշտադիտարկում է իրականացնում մարզերում ու մայրաքաղաքում։ Հայտի ուսումնասիրության ժամկետը 80 օր է։ Ըստ օրենքի, Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը պետք է որոշում կայացնի ամենաուշը մինչև դեկտեմբերի 1-ը։ Իսկ եթե թանկացման հայտը հաստատվի, ապա խմելու ջրի նոր սակագինը ուժի մեջ կմտնի 2022 թվականի հունվարի 1-ից։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանը օրերս հայտնել էր, որ քննարկվում է վարձակալության պայմանագրի սցենարում փոփոխություններ կատարելու հնարավորությունը։ Բանակցությունը ընթանում Veolia ջրի հետ առաջիկա 10 տարում հաստատուն գնային քաղաքականություն ունենալու համար, այսինքն ֆիքսել որոշակի գին, որը 10 տարվա համար կմնա անփոփոխ։ Ըստ հանձնաժողովի նախագահի, հիմա հենց այդ թվի շուրջ են բանակցում։ Ինչ թվի շուրջ էլ համաձայնության գան, մի բան ակնհայտ է՝ խմելու ջրի սակագինը չի մնալու նախկին չափով, բարձրանալու է։ Համատարած գնաճի պայմաններում փաստորեն ջուրը ևս կթանկանա։ Խմելու ջրի թանկացումը անհամեմատ ավելի ծանր բեռ ու ավելի անտանելի դժվարություն է, քան այլ ապրանքատեսակների թանկացումը։ Եթե օրինակ բենզինի թանկացմանը կա այլընտրանք, գազ, հագուստի թանկացմանը կա այլընտրանք, մեկ այլ ֆիրմայի մատչելի հագուստ, որևէ մրգի թանկացմանը կա այլընտրանք, մեկ այլ միրգ, ապա ջրի դեպքում նման այլընտրանք չկա, քանի որ ջուրը անփոխարինելի է։ Քաղաքացին ոչ կարող է խնայել ու քիչ խմել ջուր, ոչ էլ կարող է ջրի փոխարեն այլ բան խմել։ Խմելու ջրի թանկացումը թերևս դժգոհության ալիք կբարձրացնի սոցիալական բեռի տակ կքած հասարակությունում և կստացվի այնպես, որ հանապազօրյա հացի խնդիր լուծող մարդկանց հոգսերին կգա գումարվելու հանապազօրյա ջրի խնդիրը։
Այդուհանդերձ, թեթևակի խոստումներ կան այն մասին, որ սոցիալապես անապահով սպառողների համար ջրի գինը կմնա նույնը։ Հանձնաժողովը ցանկանում է մի գործոն ներառել ջրային համակարգի սակագներում։ Օրինակ, էլեկտրաէներգիայի և գազի մատակարարման համակարգում կան սոցանապահովներ, որոնց էլեկտրաէներգիայի և գազի վճարների որոշակի փոխհատուցում է տրամադրվում պետբյուջեից։ 120 հազար բաժանորդ էլեկտրաէներգիայի դեպքում, 80 հազար բաժանորդ գազի դեպքում, իսկ ջրի դեպքում կարող է լինել մոտ 100 հազար բաժանորդ։ Այստեղ չենք կարող չհիշել ոչ հեռավոր անցյալի մի դրվագ, երբ 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը Ալավերդիում հայտարարել էր, որ կառավարության ու Veolia ջուր ընկերության բանակցությունների արդյունքում որոշվել է, որ մինչև 2024 թվականը խմելու ջրի թանկացում չի լինելու։ Այդ ինչպես է ստացվում, որ վարչապետի հավաստիացումները սխալ են դուրս գալիս, իսկ խմելու ջուրն էլ պատրաստվում է թանկանալ ոչ թե 2024 թվականին, այլ 2022 թվականին, այն էլ ավելի քան 20%-ով։ Ջրի երկիր Հայաստանում, ըստ էության, ջուրը դադարում է ունենալ ջրի գին և տարեցտարի այսպես թանկանալով աղքատ երկրում վերածվում է կրակու պատիժի։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում հրատապ խնդիրներ և լուծման ուղիներ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր քննարկման թեման խմելու ջրի հնարավոր թանկացումն է, իսկ տաղավարում տեսակապի միջոցով իմ զրուցակիցը Սպառողների խորհրդատվության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Չիլինգարյանն է։ Ողջույն ձեզ։ Շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Չիլինգարյան, հիմա ունենք մի իրավիճակ, երբ սպասում ենք 2022 թվականի հունվարի 1-ից խմելու ջրի նոր սակագին ունենալու։ Հայտ է ներկայացվել այն 40 դրամով թանկացնելու, դեռ պարզ չէ որքան կթանկանա, բայց ամեն դեպքում սակագինը բարձրանալու է։ Ինչպես կմեկնաբանեք սա, արդյոք օրինաչափ է մի քանի տարին մեկ, այսպես խմելու ջրի թանկացում որ տեղի ունենա։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, ես երկար տարիներ զբաղվում եմ հանրային ծառայությունների հետ կապված տարբեր ոլորտներով, ջրամատակարարում, գազամատակարարում, էլեկտրամատակարարում։ Ջրի հետ կապված ես գիտեք, ես կուզենայի ավելի հեռվից սկսել, որտեղ այս բանը ուղղակի ասենք որ վատ է կամ լավ է, դա մի քիչ թերիկ կլինի, որտեղ գիտեք, այսպես պետք է սա մեկնաբանենք, ասենք այս խնդիրը դեռ սկսվեց 2016 թվականին, երբ պայմանագիր կնքվեց ֆրանսիական General Deso կամ Veolia-ի հետ մեր կառավարությունը կնքեց պայմանագիր, համաձայն որի տրվեց բազիսային սակագին 180 դրամ, ինչը շատ տարօրինակ էր, որտեղ գիտեք, դες հերվից եթե սկսենք նայել, Երևան ջուր, եթե հիշում եք, նույն Veolia-ն էր կառավարում 10 տարով 2006-ից 2016 թվականին, եւ այն ժամանակ, երբ որ առաջին անգամ պայմանագիր կնքվեց 125 դրամից պետք է հասներ 170, այդ նորից իջներ նույն 5 գնին, ասիկա 125, բայց չգիտես ինչու բարձրացավ, եւ այդպես էլ մնաց այդ սակագինը 170 դրամ, եւ դրանից հետո Երևան ջուրը լուծարվեց եւ դարձավ Veolia ջուր, այստեղ մտան ոչ միայն Երևանի տարածքն միացավ, այլ նաեւ ամբողջ հայ ջրմուղը, այդտեղ Լորի ջրմուղը, Շիրակ ջրմուղը եւ Նորակունքը։ Այսինքն Հայաստանի ամբողջ տարածքում խմելու ջրի ջրամատակարարման մեկ օպերատոր կա եւ դա Veolia ջուր ընկերությունն է։ Համեցեք շարունակեք։ Ուրեմն երբ 2016 թվականի պայմանագիրը կնքվեց, բազիսային սակագինը տրվեց 180 դրամ ամբողջ Հայաստանի տարածքի համար։ Ինչը ճիշտ ասած միևնույն է, տարօրինակ է, որովհետև ես միշտ համեմատություններ եմ արել այլ երկրների հետ, բայց ոչ ասենք այն ամենահարուստ եւ զարգացած, այլ մոտարապես Հայաստանի նման երկրների հետ, օրինակ նույն Վրաստանը վերցնենք, որտեղ մոտարապես նույն կարգավիճակում են գտնվում, նույն իրավիճակն է եւ այլն, նույնիսկ մի քիչ իրենք ավելի
բարվոք վիճակում են եղել եւ հիմա այժմ ավելի բարվոք վիճակում են, բայց իրենց մոտ տարբեր սարագներ ջրամատակարարում, գազամատակարարում, էլեկտրամատակարարում ավելի ցածր են, բայց հիմա մենք քննարկում ենք ջրի սարագինը, այնտեղ չգիտես ինչու ավելի ցածր է սարագինը, մինչդեռ այնտեղ ծախսերը ավելի շատ են ջրի մատակարարելու համար, որտեղ առաջին նրանք որտեղ ջուրը վերցնում են, այդ ջուրը ֆիլտրում են, դրա վրա ծախս են անում։ Մեզ մոտ ֆիլտրացում չի կատարվում, մեզ մոտ միայն քլորացման գործառույթ է կատարվում, իսկ իրենց մոտ համ ֆիլտրում, համ քլորացում։ Ու այդքանից հետո նրանց մոտ ավելի ցածր սակագին է, քան մեզ մոտ։ Այո, այո։ Եվ բացի դրանից նրանք էլեկտրաէներգիա ավելի շատ են ծախսում, որտեղ հարթավայրային է Թբիլիսի քաղաքը։ Եվ մատակարարելու համար ավելի շատ էներգիա է պետք, ասենք պոմպակայանները ավելի շատ էներգիա են ծախսում, շատ ավելի շատ պոմպակայաններ են կաց, մեզ ավելի շատ ինքնահոս է գալի, հետո նոր արդեն պոմպակայանները որոշ տեղեր հասցնում են, չի երիկով։ Եվ այդքանից հետո չգիտես ինչու մեզ մոտ ավելի թանկ է տարիներ շարունակ եղել։ Մինչդեռ Վրաստանում չկա այլ օպերատոր, այսինքն արտասահմանյան, թե իրենք են իրենց ջրին մատակարարումը կազմակերպում։ Հետևաբար բացի դրանից այդ պայմանագիրը որ կնքվեց Veolia-ի հետ, այնտեղ մի հատ սխալ ըստիս դա սխալ պահ էր, որ տարեկան պետք է մոտավորապես ծախսը վերին շեմը ծախսի սպառողների կողմից ընդհանուր ծախսը պետք է լիներ ինչքան հիշում 120 թե 125 միլիոն կվադրատմետր, ես կարող եմ սխալվել ինչ որտեղ, բայց մոտավորապես այդ թվերն էր տված, ինչը ճիշտ ասած շատ կասկածելի է, որ մենք պսի ծախսեր չենք էլ ունեցել այսքան տարիների ընթացքում եւ հանկարծ միանգամից այդքան բարձր ծախս ու տարիների ընթացքում պետք է ծախսը շատանա, այսինքն մեր սպառողները ավելի շատ պետք է ծախսեն։ Մինչդեռ հարց է ծագում, ինչի հաշվին պետք է սպառողը ավելի շատ ծախսել, որովհետեւ ուրիշ բան եթե վտարները վերանային, կորուստները զգալի կրճատվեին, որի հաշվին, ասենք, սպառողը ավելի շատ կօգտագործեն, որ այս պահին եւ կորուստներն են շատ եւ ինչ պետք է թաքցնենք եւ ջրագողություններն ոչ պակաս եւ դրա պատճառով ջուր շատ է մտնում, ասենք նույն Երևան քաղաքում կորուստները մոտավորապես 70-70%-ից ավել են, մինչդեռ նախկինում նույնիսկ 80-ին ասում։ Պատկերացրեք, Երևան մտնող ջրի 70%-ը կորչում է։ Եվ ընդհանրապես 25-30%-ն է հասնում մատակարարին, այդքանից հետո էլ համարյա 24 ժամյա մատակարարում է։ Ճիշտ է, ամառային սեզոններին մի քիչ խնդիրներ են լինում եւ այլն, մեր օգտագործումը շատ է լինում, բայց ամենայն դեպս այդքանից հետո այդպիսի կորուստներ Հա, բայց այդ կորուստները ինչի հետ են կապված, հնարավոր չի դա վերացնել, կրճատել, նվազագույնի հասցնել։ Այսպես ասենք, մեր համակարգը շատ հին է, 50, 60, 70 եւ ավելի տարիքի տարվա համակարգ է, ջրամատակարարման համակարգը, խողովակները շատ հին են, այդ մետաղական խողովակները սկսել են արդեն շարքից դուրս գալ կորոզիայի պատճառով, եւ չմոռանանք 90-ականների եւ ջրի մեծ խնդիր կար, օրերով ջուր չէր լինում, չէ՞ որ եթե խողովակը դատարկվում է, սկսում է կորոզիան ավելի շատ է լինում, քան ասենք անդադար ջուր է հոսում։ Իսկ այն ժամանակվանից սկսեց այդ շարքից դուրս գալը։ Խողովակների փչանալը, ժանգը կերավ խողովակները, բացի դրանից տարիքներ իրեն է ասում եւ դրա հետ կապված մեծ խնդիրներ առաջացան մեզ մոտ եւ ասում եմ դրա հետ է կապված որ կորուստները շատ են։ Բայց ընկերությունը միևնույն ժամանակ ներողություն, ընկերությունը միևնույն ժամանակ պարտավորվել է ըստ այդ պայմանագրի, որ 15 տարվա ընթացքում պետք է 37 միլիարդ դրամի, եթե չեմ սխալվում, ներդրումներ կատարի։ Այդ ներդրումը չի նշանակում, որ հին խողովակաշարերը համակարգը ընդհանրապես հին պիտի արդիականացվի։ Գիտեք ինչ, ամբողջ համակարգը, միայն Երևանի համար, որ ամբողջ համակարգը փոխվի, տարիներ առաջ հաշվարկել է մոտ 1 միլիարդ դոլարի ծախս է պետք, դա պատկերացրեք 37 միլիարդ դրամը դա չնչին, դա ուղղակի հերթական, ասենք, վթարների վերացում, ասենք այնպիսի հատվածներ
ասեն հնարավոր չէ եւ պետք է մի կարճ հատվածներ փոխում են խողովակներ, բայց լրիվ համակարգը իհարկե փոխելը դա շատ թանկ հաճույք է, դա ցավոք սրտի, բայց միևնույն ժամանակ, եթե նույնիսկ դրա վերագրենք այդ կորուստները, չի կարելի ամբողջ 70% դրան վերագրել, որտեղ պատկերացիք ամբողջ այդ ծավալը, եթե 70% դուրս գար Երևանի փողոցը ուր է գնում, գետնի տակ է այդքան է գնում, ինչ որ հավատը չի գանում 70%-ը Երևան մտնող ջրի գետնի տակ գնանք, որ հնարավոր չի։ Իհարկե, կորուստներ լինում են, ասենք մթարների բանի պատճառով կամ ասենք խնդիրներ լինում են, բայց շատ են նաև այլ կորուստներ, ասենք ջրագողությունները։ Նման մասնավոր սեկտորում ես ականատես եմ եղել, թե ինչպես է դա անում ոչ միայն այդտեղ, այլ նաև ոչ մասնավոր սեկտորում, ասենք բակերում, տարբեր բակերում տեսնում եք ցայտախմերից բացի նաև առանձին խողովակներ են միացած, որ նամանավանդ ամառային սեզոնին գիշեր-ցերեկ ջրում են բակերը եւ այգիները։ Ինչ խոսք, դա մեծ կորուստներ են դրանք, բայց ինչևից է մեզ մոտ չի ամենտեղ է դա այդ խնդիրը, ասենք նույն Վրաստանում էլ այդ խնդիրը կա, բայց չգիտես ինչու այնտեղ այդպեսի մեծ սաղագներ չկան, բայց մեզ մոտ այդ մեծ սաղագիններ։ Բացի դրանից, դեսեք ինչ է ստացվում, այնտեղ ասված է որ սաղագնի կոմպոնենտներն են այդ ծախսը ընդհանուր ինչքան շատ ասենք ջուր վաճառվի սպառողների ինչքան շատ ծախս լինի, այնքան ավելի կնվազի սաղագինը, բայց ցավոք սրտի մեզ մոտ այդ բանը չկա։ Քանի պակասում է, բայց կամ նույն մակարդակին են մնում, բայց չի ավելանում ծախսը։ Հիմա նայեք թանկացման համար, սակագինը վերանայելու համար հիմնական պատճառներ են դիտվել սղաճը եւ էլեկտրաէներգիայի թանկացումը։ Ձեր մեկնաբանությունը, սա հիմնավոր է։ Դե սղաճը գիտեք ինչ, եթե պայմանագրում արդեն ես վեոլյան ճիշտ ասած չեմ մեղադրում, որովհետեւ նա պայմանագիր է կնքել, հա, բիզնես կառույց է, պայմանագիր է հաթետ առաջարկել է եւ ընդունել է այդ ձև։ Եվ նա գործում է, ասենք, օրենքի սահմաններում։ Ամեն տարի դա պարտավոր է ներկայացնել ծառային եւ բան ներկայացնում է։ Ներկայացնելով է սղաճը եւ էլեկտրաէներգիայի ծախսը։ Ինչքան գիտենք էլեկտրաէներգիան իրավաբանական անձանց համար թանկացավ, որոշակի դա էլ ազդեց ծախսի վրա, նաեւ սղաճը ազդեց, բացի դրանից նաեւ ծախսերը, ընդհանուր ջրի մատակարարումը այն աստիճանի չի, ինչ որ նախատեսված էր որ պետք է ավելանա, այդ բոլորը միասին բերում են թանկացման, բայց մի հատ էսպիսի բան, ջուրը ոչ թե նոր է թանկացել, այլ դեռ 17 թվին թանկացավ, ջուրը 18 թվին թանկացավ, եւ բայց այն ժամանակ կառավարությունը սուբսիդավորում էր։ Իսկական գինը ոչ թե 180 է, այլ 212 դրամ է։ Այնպես որ այս նոր թանկացում չի։ Ոնքի այսքան ժամանակ կառավարությունը սուբսիդավորում էր, իսկ հետագայում թե կլինեն նույնպես կլինեն սուբսիդավորում, դա արդեն դժվար է ասել, դա արդեն կառավարությունից պետք է ճշտել սուբսիդավորվի, այսօր արդյոք թե արդեն միանգամից կլինի գինը այն, ինչ առաջարկվելու է։ 2018 թվականին արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, վստահեցրեց, որ Veolia ջուր ընկերության հետ կառավարության բանակցության արդյունքում որոշվել է, որ մինչև 2024 թվականը չի լինելու խմելու ջրի թանկացում, հաստատ չի լինելու։ Այսպես վստահեցում եւ հավաստիացում եղավ։ Հիմա բայց տեսնում ենք, որ 2022-ի հունվարի 1-ից ըստ էության կթանկանա խմելու ջուրը։ Սա ինչպես կարելի է բացատրել։ Կողմերից մեկը պայմանը խախտել է, թե այլ բացատրություն կա։ Տեսեք, ես արդեն ասացի, որ արդեն ժամանակ թանկացած է կառավարությունը սուբսիդավորում է։ Շատ հնարավոր հիմա էլ ինչ որ գումար հայթայթեն ինչ որ տեղից եւ սուբսիդավորեն, ես չեմ կարող ասել, արդյունքում ծաղագինը մնա նույնը, այսինքն սպառողի համար նույնը մնա 180 դրամ, չեմ կարող ասել։ Իսկ ինչը վերաբերում է նրան, թե ինչ է խոստացել վարչապետը, դա արդեն իրեն դիմեք կառավարությունը դիմեք այնտեղ ավելի ճիշտ կպատասխանեն եւ ստույգ տեղեկություն կտան։ Ես ուղղակի ասում եմ այն ինչ կա։ Մնացած արդեն դա կառավարության որոշումն է, կառավարությունը պետք է ինչ որ
ձևով այդ հարցը լուծի։ Եթե մինչև 24 թիվը չպետք է բարձրանա, ուրեմն ինչ-որ ձևով պետք է հարցը լուծել։ Ճիշտ կհամարեք պետբյուջեի հաշվին, սուբսիդավորման հաշվին խմելու ջրի թանկացումը չազդի սպառողի վրա, թե դա էլ է խնդիրը ըստ էության, նպատակահարմարը։ Ցանկացած սուբսիդավորում կամ վերջին հաշվին միայն էլի սպառողին է գտնում, սպառողի գրպանում է գտնում, չէ՞ որ դա օդի չի գալի այդ գումարը, ասենք բյուջե։ Սպառողից է գալի այդտեղ եւ փոխանակ այդ գումարը ինչ որ այլ ուղղություններ օգտագործի, ստիպված սուբսիդավորման է գնում։ Ուղղակի էլ եմ ասում, այն պայմանագիրը որ կնքվել է, ի սկզբանե արդեն դա սխալ է եղել։ Հանձնաժողովի նախագահ օրերս հայտնեց, որ հիմա քննարկում են այդ պայմանագրի տեքստում որոշակի փոփոխություններ կատարելու հնարավորությունը։ Ավելի կոնկրետ պարզաբանեց, որ գոնե 10 տարվա համար կայուն գնային քաղաքականություն ունենալու նպատակով փորձում են վիոլա ջրի հետ հասնել այնպիսի լուծման, որ մի ինչ-որ թիվ որոշեն սակագին 10 տարի դա չփոխվի։ Ըստ ձեզ դա հնարավոր է, իրատեսական է։ Դե գիտեք ինչ, եթե այդպեսի քննարկում գնում է, ուրեմն ինչ-որ միտեղ տեղ կա, ինչ-որ ասենք այդ ցավագինը պահպանելու կամ ինչ-որ որոշակի կարող բարձրացում լինի, պահպանվի։ Իդեպ ոչ թե 10, այլ հա, արդեն 10 տարի պետք է լինի, որտեղ 15 տարի պայմանագիրը, ինչ խոսք հուսով լինենք, որ ինչ-որ մի բան կարվի, որտեղ տեսեք դա ասենք մեկ սպառողի չէ կամ ինչ-որ մի փոքր սպառողի չի վերաբերում, ամբողջ Հայաստանն է վերաբերում։ Եվ ամբողջ Հայաստանի տարածքով, եթե այդպիսի մեծ սուբսիդավորում լինի, դա իհարկե բյուջեին է խփելու կամ ինչ-որ պիտի համաձայնության կամ ընդհանուր հայտարարի կամ վիոլայի հետ փոխզիջումներով ինչ-որ բանի հասնեն։ Հակառակ դեպքում ուրեմն պետք է սպասենք թանկացման։ Իսկ ինչ անի սպառողը, ըստ ձեզ այդ թանկացումը ինչ հետևանքներ կարող է ունենալ մարդկանց համար, շարքային ջուր սպառողների, եւ արդյոք կար հնարավորություն խուսափելու այս թանկացումից ջրի գնի։ Խուսափելու ես ասացի, եթե ինչ-որ ուղիներ գտնեն բանակցությունների միջոցով զսպելու այդ թանկացումը, դա է մի հնարավորությունը։ Այո։ Իսկ սպառողը ինչ ասեմ, դե հերթական թանկացումն է, ինչպես արդեն ոչ միայն այս թանկացումն է մեր երկրում, այլ թանկացումներ կան եւ բարենի ասենք ոլորտում թանկացումներ կան, տարբեր թանկացումներ կան, այնպես որ միակ բանը մնում է մեր սպառողին գոտին ավելի ձգել եւ դիմադրել։ Ամփոփելով մեր զրույցը, խնդրեմ ասեք ձեր կանխատեսումը, քանի որ հայտը ներկայացված է 40 դրամի չափով թանկացնելու համար։ Ըստ ձեզ, հենց 40 դրամ էլ կթանկանա, թե ավելի պակաս։ Դուք որպես ոլորտին տեղյակ մարդ, ինչ եք սպասում, մարդիկ ինչ սպասեն։ Այժմ հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովի եւ վիոլայի հետ հավատեղ անցկացվում է մոնիտորինգ Հայաստանի մարզերով եւ Երևանում, որպեսզի բացահայտվեն թե ինչ կորուստներ կան, ինչ խնդիրներ կան եւ շատ հնարավոր է, որ ասենք որոշ տեղեր ինչ որ բացահայտվեն, ինչ որ ռեզերվներ, ասենք որոշ տեղեր գտնեն, ասենք ապօրինի միացումներ եւ այլն եւ օրինականացվեն եւ օրինակ անցյալ տարի այդպես եղավ եւ ճիշտ է շատ չնչին ասենք ազդեց ծառայողների վրա, բայց էլի ինչ ազդեցություն ունեցավ։ Սպասենք տեսնենք ինչպիսի է ազդեցություն կունենա այս այժմյան մոնիտորինգի վերլուծությունը։ Շնորհակալ եմ պարզաբանումների համար։ Խնդրեմ։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ տաղավարում տեսակապի միջոցով իմ զրուցակիցը Սպառողների խորհրդատվության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Չիլինգարյանն էր։ Թանկացումների այս շարքը, եթե այսպես շարունակվի, ապա ջրի երկիր Հայաստանում ըստ էության ջուրը կդադարի ունենալ ջրի գին ու կստացվի այնպես, որ հանապազօրյա հացի խնդիր ունեցող մարդկանց հոգսին գումարվելու կգա հանապազօրյա ջրի խնդիրը։ Անկախ այս ամենից մնանք լավատես, կհանդիպենք մեր
հաջորդ եթերաժամին։